بسم الله الرحمن الرحیم. حسن امیسی هستم از کشور ایران، تیم منفسی. تشکر می‌کنم از کشور ارمنستان، آقای هاک، شهردار عزیز. اومدیم که یه بازی قشنگ بکنیم. توکل به خدا. Ես Դավիթ Ղազարյանն եմ, ներկայացնում եմ Professional Arm Fighting Federation-ն։ Մեկ անգամ արդեն փորձել եմ մրցումների ժամանակ իմ ուժերը, սակայն պարտությունից հետո նորից վերագտել եմ ինձ, պատրաստվել եմ, պարապել եմ մրցումներին, ոնց որ ես ինձև էլ իմ հակառակորդը առաջին մեր professional մրցումները տարել ենք պարտություն։ Լինելու է թեժ մեր համար, չի լինելու այն ինչ որ ասեց Հասան Միսին։ Համենայն դեպս ցույց տան գեղեցիկ մենամարտ ու հաստատ թեժա լինելու վաղը, որտեղ երկրորդ պարտությունը ոչ էս ուզենա որ լինի, ոչ էլ Հասան Միսին, ու այդ երկու պարտություններից հետո վաղը շատ թեժ օրա լինելու, կտեսնենք մնացածը ռինգի մեջ։ Հասան Միսի 111 Դավիթ Ղազարյան 104 Hey, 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 hey